ես հիվանդանոց։ Ուզում եմ Սպարտակը տեսնի երեխուն։ Բայց Էմիլի ջան, երեխուն հիվանդանոց բերելը խելացի միտք չի։ Մամ, ինձ համար կարևորը Սպարտակն է, ու ես ուզում եմ, որ հայր ու որդի իրարից կարոտն առնեն։ Ուրախությունից գլուխդ կորցրել ես։ Հա, մամ, չեմ հասկանում շուրջս ինչ է կատարվում ու չեմ էլ ուզում հասկանալ։ Սպարտակն ուշքի է եկել ու աշխարհը հիմն է դարձել։ Ես էլ եմ ուրախ, թե քեզ համար, թե Սպարտակի։ Այդ դեպքում երեխուն բեր հիվանդանոց։ Բալաջան, ինձնից հաստմ է բերելը, ես կբերեմ, եթե տենց ես որոշել, բեր է, պաժոստա։ Հա, մամջան, Սպարտակը շատ կուրախանա, երբ տեսնի երեխուն։ Բայց ոչ ենքան, որքան դու ես ուրախացել Սպարտակի գիտակցության գալուց։ Դա հաստատ։ Ֆրիդ, ինչ եղավ։ Այդ ես եմ քեզ հարցնում, ինչ եղավ։ Ոս բանալ չեղել։ Ահա, ու սա ոչ մի բան էր, հա, քո համար։ Ես խիսեց որ։ Հաստորեն չհասկացար սխալըդ։ Սպասում ես, որ ես ասեմ, թե ինչ չպետք է անես։ Ես բան չեմ արել, ես մենակ համբուրել եմ քեզ, դու էլ ոնց որ դեմ չէիր։ Հաստորեն դու էլ լովիկից լավը չես, դու էլ չես ճանաչում քո սահմանները։ Սպասում ես, որ դիմացինդ քեզ քո տեղը ցույց տա։ Շենի ջան, կարող է երկեմ ջղանությունդ անցնի։ Սինիկի պես խոսելու փոխարեն կարող է իր ներողություն խնդրել։ Հա, բայց ինչի համար ես բան չեմ արել, ես ուղղակի քեզ պատճել եմ, որը շատ նորմալ է, դու էլ իմ ընկերուհին ես, ու տենց։ Ես քեզ ոչինչ չեմ ասի, գնա ինքդ քո սխալը հասկացիր։ Ես կրվեցինք, հա։ Ես քո նազը տուզը տարելու հավես չունեմ։ Անոնդի է մատ թապ տալի վրես, ես իստի է թապ արվում վրես, իրա դու գնացեք, դուք ձեր պրոբլեմներով ջոգեք ինչ եք անում։ Գեղեցիկ պայմաններ եմ ստեղծել մեզ համար։ Զարմացած ես, չէիր սպասում։ Դու լսա չտես ողորմելի, ես ոչ նավից եմ զարմացած, ոչ էլ քո գցած ողորմելի սեղանից, ես մենակ մի բանից եմ զարմացած, ինչքան կարա մարդ շեղված լինի, միթե դու այդքան շեղված ես։ Շեղված չեմ, Բալայան, պետք չի վիրավորել։ Լավ կլիներ, որ մի երկու գեղեցիկ բար շռայլեր, այսքան բան եմ արել քեզ համար։ Այս բոլորը ինչի համար է։ Այ քեզ բան, գեղեցիկ ժամանցի, Բալայան, մտքիդ մեջ հո գիտես, թե ինչքան տղամարդ կերազեր հիմա քո փոխարեն էստեղ հայտնվեր։ Վերջացրու, ես մեծ հաճույքով տեղս կզիջեմ յուրաքանչյուր տղամարդու։ Բայց ես քեզ եմ ընտրել, քեզ, դու ես իմ ընտրյալը, Բալայան։ Դա կարևոր չի, քանի որ ես քեզ չեմ ընտրել, իսկ ես առաջնորդում եմ իմ ցանկությամբ, դիկին Ավագյան։ Չէ, եթե այսքան չոր ու համառ ձևով շարունակես, Բալայան, մեր զրույցը պարզապես չի ստացվի։ Ես այս քո խաղին չեմ մասնակցելու, հետևաբար կարաս նավապետին ասես, որ նավը ուղի դեպի ափ։ Միշտ ափեր, Բալայան, մենք կգնանք ափ, բայց մի քիչ հետո։ Լսի, դու ուզում ես, որ ես անպայման հունից դուրս գամ, հա, ուզում ես, որ ես պորտ կամ։ Չէ, պորտքալ պետք չի, մոտենում ենք սեղանին ու հավատա ինձ, ամեն ինչ լավ կլինի։ Thank you.
շրջապատում։ Այդ որակի մարդկանց, որ ինձ են շրջապատում, միայն այն, որ ես թշվառ ապուշի մեկն եմ, ու որ արժանացա նրան, ինչին արժանի էի։ Ինչի պատասխանատվության չեն ենթարկում Յուրի Բալայանին քո մորը սպանելու համար, հա՞։ Կամ հենց այդ նույն Սպարտակ Բալայանը, որ այդքան քեզ մահվան դուր հասցրեց, ինչի պատասխանատվության չի ենթարկում, հա՞։ Դու էլ չունես չէ՞ դրա պատասխանները տանու, դե ասա։ Թող կորչեն սկզբունքները, որոնք ինձ ոչ մի լավ բանի չբերեցին։ Ինչքանով Բալայաններն են պատասխան տվել իրենց գործած հանցանքների համար, այնքան էլ ես պատասխան կտամ։ Ընել են դեպքում, երբ ես անմեղ եմ։ Ես Սպարտակ Բալայանից այդ ձևով ազատվելու ցանկություն չունեի։ Եթե ես ինձ ազատությունից զրկեմ, Բալայաններն այդպես էլ անպատիժ կմնան։ Մորս մահվան համար օրինապաշտ Բալայանը պատասխան չի տա։ Անգամ ծնված եմ ա։ Մտածեցի, որ կուզես երեխան տեսնել։ Բա ես ոնց չեմ ուզի սրան տենա։ Ես ոնց պետի մերնայի սրան անտեր տղի այլ չէ։ Սպոզգույիշ։ Ես չէ, ես կեզ չեմ տողի, ես կեզ չեմ տողի։ Ահ, Իսկ ինձ պատրաստ էիր թողնել։ Բանոր ասում էիր, հետևիցս գալու եմ, բան։ Ու ես քեզ չխափեցի։ Չէ, կյանքս կատակի բան։ Հալ գնալու նենա, կգնա էլ, եթե կարենա։ Դաժան օրեր էին։ Հարա, ոնց եմ քեզ սիրում, արա, այլ լակոց, այլ նմաց։ Ախ, բերը, հեմքա, այսօտ դու զգրվեմ, գնանք զակս, թե երբ ենք գնում։ Երբ եք։ Եթե ուզես էլ, ինձնից չես կարող ազատվել։ Ահ, խորը սարի վարա, այդ ինչ պահեր արա։ Աշկերս բացի ու քեզ տեսա։ Ասվեմ, հանում դրա մի հատ էլ արժեր ճամփեն ասնել։ Կսպանեմ, սպոյլ, տենց բան չասես։ Ձեզ վերադարձի բայցելը։ Դեմս լիքը անելիքներ ունեմ, լիքը բաներ ունեմ պարզելու, հորս ունեմ բոմժի հետ երկար ճանապար ունեմ անցնելու։ Հայդր, բեր մոտիք մի հատ պատ չէ դր։ Հելի։ Դավո ջան, դու երեխոդ զգուշ, հա՞։ Հա, զգուշ եմ, բայց դու մենակ ասա երբ ես ինձ տանելու տուն։ Ինչ էստեղ վատա։ Վաչի, բայց ես իմ տունը չի, ես բարիկի հետ եմ ապրում։ Զգուշ, Մաքսիմ, տուր ինձ, հա, երեխուն։ Տուր, արի, պուջոր ջան։ Բաբի, ես կզանգեմ Ֆրիկին, կասեմ, որ գա ինձ վերցնի։ Կարող ես զանգել, կարող է Ֆրիկնել, գա ստեղ, բայց ես չեմ ուզում, որ դու Ֆրիկի հետ մնաս։ Դու Ֆրիկի հետ մնալով ոչ կարգին դպրոց ես գնում, ոչ էլ կարգին դաս ես սովորում։ Ես գնում եմ դպրոց, դասերս սովորում եմ։ Ճիշտ եմ ասում, բաբի ջան։ Դավ ջան, ես կխոսեմ Միշի հետ, Միշն էլ կխոսի Քավորի հետ, ու եթե իրանք դեմ չլինեն, դու կմնաս այստեղ ինձ հետ։ Չէ։ Ոնց չէ։ Չեմ հասկանում, դու չես ուզում ինձ հետ ապրես։ Իմ ու Միշի բասում էիր այն ժամանակ, որ Միշին շատ ես սիրում։ Հա, սիրում եմ։ Տղեկինն էլ եմ սիրում։ Ֆրիկի հետ լավ է։ Է, բնական է։ Չես ուզում, դասի չես գնում, չես ուզում, դաս չես սովորում։ Ջան, բա ես դաս անում եմ, դպրոց էլ գնում եմ։ Ոնց որ այսօր, չէ՞։ Այսօր առաջին անգամ ես դպրոց չգնացի, դու իմացար, ճղայնացար։ Ու իմ բարկությունը անտեղի չէր։ Էնպես որ մի փորձի իզուր տեղը խղճահարություն առաջացնես։ Բաբի, տես Մաքսները ասում, ասում ա, որ դու ինձ Ֆրիկին թողնես։ Վախենամ Ֆրիկն այնքան տարվի իր մեքենայով, որ Քավորի պատրաստած կյանքով, որ քեզ լրիվ մոռանա։ Ֆրիկը ինձ չի մոռանում։ Ֆրիկը երեխա պահող չի։
Եթե դու ինձ տեղ պահես, ես դպրոց չեմ գնա։ Ուր ես գնում։ Տուն, արի։ Կլինի ես ու Մաքսը մնանք իրար հետ խաղանք։ Ոչ, չի լինի, ցուրտը արի։ Տոշնի էլ բռնացրիր, բալես, էն այնա գնում է, հա։ Լավության կարգով քո թանկ ժամանակից պետքա գտնես ու ինձ տրամադրես։ Յո, մոլոջես։ Այդտենց կարգին էլ սկսել ես խոսալ, հա, առանց կակազելու։ Արա այդ պսակվելը գիտես ինչ անում մարդու հետ։ Ես քեզ հետ հենց դրա մասին էլ ուզում էի խոսել, պապ։ Հա։ Դե նստի, բալես, նստի, նստի, նստի։ Ուզում ես պապայի հետ կիսվել, թե ուզում ես պապան քեզ խորհուրդ տա։ Ոչ մեկը, ոչ էլ մյուսը, պապ։ Եթե ուզում ես, որ ես քեզ հետ նույն տան մեջ ապրեմ, դու պետք է ինձ հարգես։ Իա։ Տեսեք, տեսեք, ես ամուսնացել եմ, անդաստիրակին բարևել եմ, նշանակում է արդեն մեծացել եմ ու բոլորը պիտի ինձ հարգեք, հա։ Բայց այդպես չի կարք, այ բալա։ Ու պարտադիր չի այդքան մեծանաս, որ նոր ամուսնանաս։ Ես գիտես, դա մի խոսքով կարևոր չի։ Չէ, դու ոնց որ մտադիր չես քո վերաբերմունքը փոխել իմ նկատմամբ։ Մաման էլ քեզանից յետ չի մնում։ Դու մամը։ Ինչ ես քեզ ու քեզ կնիկ խռովում մունատ գալի սաղիս վրա, արա։ Մամա։ Հետո մերը տենք, մի բան էլ ավելի ասենք, էլ ոնց կլիներ։ Մի բան չէ, հազար բան եմ ես քեզանից կուլ տվել, բայց էլ չեմ կարա, պապ։ Էդ ուզում ես կնգատ բոտն ես ճղային ծածա երևաս, հա։ Անօքուտա։ Արա հերիքա էլի, դե ինչքան կարելի, արա։ Մի քիչ թեթև նայ ես կյանքին, մի քիչ թեթև ապրի, սովորի հումորիս։ Քանի տարեկան ես արդեն։ Հələ դեռ բան չասացն ես, միանգամից թուր թվանք առնում գալիս ես վրես, ոնց որ ես քու թշնամին եմ, ոչ թե հերդ։ Հերդ եմ, արա մի մոռացի, պապատ եմ։ Դու ես այդ մասին մեկ-մեկ մոռանում։ Տոլասի է, ես որ մոռանայի այդ ամեն ինչը, իմ կարևոր գործերը չէի թողնի ու այն պահին չէի զանգի քեզ, չէի հարցնի։ Հա, բալես, ոնց է այդ բարևելու պահը, այդ ընթացքը ստացվում է մոտը, թե չէ։ Չէ, դու իրոք մտածում ես, որ դրանով իզ լավություն ես արել, պապ։ Ես ուղղակի չեմ կարում հավատամ, որ դու այդքան միամիտ ես։ Դու քո հորից ինչ ես գաղտնիքներ պահում։ Հմ։ Եթե այդպես է, դու մեր միջև եղած հարազատությունը կոտրում ես։ Դու չես գնահատում այն ջերմությունը, որ կա մեր մեջ։ Ու եթե այդպես է, վերկացու դավա այդ քաշի ստեղից։ Դավա։ Սրանից հետո ես ոչ հալդ կհարցնեմ, ոչ կհետաքրքրվեմ քեզնով, ու ոչ էլ ընդհանրապես վրետ կնայեմ։ Կստացի այդ անդաստիրակին դու ես կառավարում, թե ինքն է քեզ կառավարում։ Ինչ ես աչքերը չռել այդ աթոռի վրա։ Էլ դե չնստես, այդ աթոռը տեր ունի։ Հայքով ֆրիկի շփման մեջ ես ջերմություն տեսնում եմ։ Բայց ինքը դու մենակ ուրախանում ես։ Դու լավ էլ ճանաչել ես աղջկատ ու փախուստի ես դիմել։ Սխալ էր մի անգամից Լիլիին քեզ մոտ ուղարկելը։ Ես պետք է լինեի քո անսպասելի հյուրը, որ հիմա ստիպված չլինեի նորից քեզ փնտրել։ Թե պետ փնտրելուց չեմ նեղվում, ասա գտնեմ։ Այդ կողը տանստում էր, որ դորդ կարող էր քեզ մենակ թողի, պապի ջան։ Նո, ոչ, ոչ, ճիշտ ասած, հուսալեքված էի։ Խիհետ ցավտան եմ, էդ եբ ապրեցի, որ հիմա եմ մերրեմ։ Սպարտակ, թող սա մեր ամենավերջին ու ամենավատ փորձությունը լինի։ Չկպավ, պապի ջան,
Ելնելով իրադարձություններից, չեմ կարծում, որ սա մեր ամենավերջի փորձությունն է լինելու։ Էմիլին արդեն քեզ հետ է, բախտը նորից քեզ շփտացել է, օգտվի այդ հնարավորությունից, վերցրու կնոջդ, երեխայիդ ու գնացեք մի լավ երկիր, երկար, երկար ժամանակով։ Պապի, ինչ գիտեք, սաղըդ որ ես չգիտեմ, ու չեք էլ ուզում, որ իմանամ, ա? Ինչ է ուզում այդ բոմժը հորիցս, պապի, պապշի, ինչ կապ կա իրանց մեջ։ Դու տանույի մասին ես խոսում։ Լավ էլի, պապի, լավ է գիտես ու մասին եմ խոսում, խեզ երկրորդ անգամ հարցում։ Սպարտակ, այդ տղային շրջանցիր, հա։ Այ, պապի, մի հարատես էլի կնգնեմ կովայի մեջ, հա։ Ես հայա մերնում է եդրա պաճարով, դու ինձ ասում ես շրջանցի, ես դրան գիտես ինչ օրն եմ գցելու, մեղմ ասած պաճելու եմ։ Նա քո պաճարով շատ անգամ մահվանդ ուրը հասել, և նա քո դեմ ոչինչ չի ձեռնարկել, միայն ես քեզ խնդրում եմ, վարվիր նույն ձևով և դու։ Քեզ անչափ հարգում եմ, պապի ջան, գիտես, բայց չեմ, չեմ կարող։ Դու իմ խնդրանքը մերժում ես։ Չեմ կարող, խաղամ, պապի ջան, չեմ կարող, ձևացնեմ, յանի սաղ նորմալ է, մեջս լիքը կասկածներ կա, ու զգում եմ ես օդում կախված վտանգը, զգում եմ, որ դուք ինձ ինչ-որ բան եք թաքցնում ու այդ բոմժին խնայում եք, ես չեմ կարում, ջոկ եմ բաբշե, դիղքի էր հորս բգիս բռնեն խեղտում, երբ որ ես հասա։ Բայց թե դու, թե հայրդ լավ եք, կարևորը դա է, արի մոռանանք այս ամենը, հա։ Ինչ մոռանամ, պապի ջան, երբեք չեմ մոռանալու, կանեմ փորփրելու մինչև ճիշտը իմանամ։ Բաբշե, ինչ գործ ունի այդ բոմժը հորս հետ, նահովա, որ իմ հորը մարդասպան ասի, հա։ Դու կարակ ինձ օգնեք, պապի ջան, դու ու հերս, կարակ ինձ ասեք, ու ես մի անգամ իսկ իմանամ ինչն ինչոցա։ Սպարտակ, այդ տղան շատ հարվածներ է ստացել մեր ընտանիքից։ Պապի ջան, ինչ ես խոսում, էլ մի հատ էլ ինքն է հարվածներ ստացել։ Մի քիչ առաջ հորս է ես նույն հարցերը տալի, չպատասխանես, թռավ, հիմա էլ դու ես ցրում, հա, լավ, պապի, լավ։ Սպարտակ, մի օգնեք, ախպեր, հարց չկա, մի օգնեք ինձ, մի ասեք, ես ինքս կփորբրեմ, ջոգեմ, որը որից հետո է, դուք մի ասեք, հարց չկա։ Հիմա ինչ, Բալայան, ես մոտենամ, թե դու վերջապես կբարեհաճես և կմոտենաս։ Եվ ինչ անել, խոսել, բայց ինչի մասին։ Այքեզ բան, ինչ պարտադիրա խոսենք, մի գուցե ուղակի սեղանից օգտվենք։ Լսի, ինչ ակնկալիքներ ունես, ինչ ես սպասում ստանալ։ Քեզ։ Լսի, այ աղջիկ ջան, ես քո համար խաղալիք չեմ, ու քո զոհը դարձրու մեկ ուրիշին, ոչ թե ինձ, ես քեզպես սիրուի չեմ ուզում ունենալ, չեմ ցանկանա ունենալ։ Կոպիտ ես, Բալայան, շատ կոպիտ, թե ոնց անժելը քեզ սիրել ուղակի զարմանում եմ, որ արժանիքներիդ համար։ Այդ նույն հարցը դու կարաս ինքդ քեզ տաս, ես քեզ ինչիդ եմ պետք, բայց ակնհայտ է, որ դու ջանում ես, ուզում ես, որ ես քո կողքին լինեմ։ Ինքնահավան Յուրի Բալայան, մի գուցե նստեք վերջապես։ Այս վարկյանին ես հրաման կտամ, որ նավը իր ընթացքը փոխի։ Ես եմ էստեղ հրամաններ տալիս։ Մեզ ապացրեք։ Այսքան շուտ։ Ոչ, մենք չենք վերադառնում։ Վերադառնում ենք, ես էստեղ գալու ես խեղկատակության իմաստը չեմ հասկանում։ Այ, եթե թուլանաս ու շփվես ինձ հետ, կհասկանաս։ Ասեցի, վերադառնում ենք։ Ոչ, միշտ ապիր, սիրելիս։ Լսի, արդեն համբերությունս այստեղ ասացավ, հետ ենք դառնում։ Այստեղ հրամաններ ես եմ տալիս,
Ես վճարում եմ եւ ես հրամայում եմ։ Թիվն ասա, ես համապատասխան գումարը կվճարեմ։ Ես գումարի կարիք չունեմ։ Լսի, մենք պայմանավորվել ենք, չէ՞, որ սա մեր վերջին հանդիպումն է լինելու։ Բայց ինչի վերջին։ Դու չես հասկանում, որ որպիսի մարդիկ հանդիպեն, պետք այդ մարդկանց մեջ որևէ կապ լինի։ Բայց եթե այդ կապը չկա, դա անհնար է, որ այդ մարդիկ իրար հանդիպեն, ինչ որ բան անեն, ինչ որ բան զրուցեն, ինչ որ բան խոսեն։ Վախենում ես ինձանից։ Լսի, դու քեզից ինչ ես ներկայացնում, որ ես քեզանից վախենում։ Այհենց վատն էլ դա է, որ չհասկացար, թե ես ինձանից ինչ եմ ներկայացնում։ Լսի, ով ես դու է, ինչ ես ինձ բերել հասցրել ստեղ, ինչ ես ուզում ինձանից, ինչ ունես իմ դեմ։ Ասահման ատելություն ու վրեժի ծառավ։ Լավ էր, չէ՞ Սպարտակս, հետևանքներ չեն մնացել, երեխես հրաշքով փրկվել է, պապ։ Այո, այո, առողջական առումով հետևանքներ չեն մնացել, բայց Տանոյի ու Յուրիի բախումը, հենց իր Սպարտակի բախումը լուրջ հետևանքները թողել, Յուրին Սպարտակին անպատասխան թողեց, ինձից էլ ոչինչ ստացավ, բայց ես զգացի, որ նա համարում էր միջև չիմանա իսկական ճշմարտությունը։ Պապ, ես չեմ ուզում, որ նա ինչ-որ ձև իմանա ճշմարտությունը։ Ես էլ չեմ ուզում, Ռենա, հասկանալով, թե Սպարտակը ինչպես կարձականքի դրան։ Մի բան պետք է մտածեն։ Համոզիչ մի բան, հակառակ դեպքում Սպարտակը ինքը կարող է իմանալ ճշմարտությունը։ Ու ես սարսափում եմ դրանից։ Պետք է խոսել Յուրիի հետ, իդեպ որտեղ է նա։ Զանգեմ, թող գա, գնաց առանց բարասելու, պապ։ Ռենա, բոլորիս խոսքը պետք է նույնը լինի, որպեսզի Սպարտակ ոչինչ չկասկացի, նույն բանը պետք է ասենք, Յուրին գա, որոշենք։ Հա, միայն թող պատասխանի, հեռախոսը չի վերցնի։ Այս ճգնաժամային պահին ուրա գնացել հետաքրքիրը։ Ըստ իս Սպարտակի հարցերից փախելը։ Հետ է վիճոք մինեմ նվա, եթե չես կարում մի բան անես, ասա չեմ կարում, մենակ մինեմ նվա, կլինի, յա, օգնության, ընկերության համար էի զանգել, բայց որ չէ, ոչինչ, լավ, մի էլ նվնվա, լավ, որից վիճոքն էլ դարելա պետ լիլիկի դայակը, կամ էլ դետեկտիվը անձնական, երկրից երկիր մամայա պարզում, հա-հա։ Սաղ ձենձենի են տվել այ մարդ, չեն թողում մարդ հանգիստ է սավտոն վայելի։ Ժենիկը ընդեղ շշպրեց ճամպեց, ինչա թե ավել էի պաչել, դա է մի տաղա է, մի բան էլ ավել էի պաչել, հա, ինչ կլներ, Դանոյից էլ չեմ խոսում, հա, դե ճիշտ է, ինչ-որ առումներով իրա մեղավորությունը կա, որ մի հատ էլ ավել պաչեցի Ժենիին, բայց դե Ժենիի հարցը լուծվող, այս Տանոյի հարցը լուծվող չի։ Ալո, այդ ազատությունը մոռացան ինչ բանա, փակեցին թե էլը դրսում ես։ Իրավացի էիր, ֆրիկ։ Տանո ջան, ես շատ հարցերում եմ, իրավացի, նայաս թե դու ինչի հետ ես հիմա, որ մեկի հետ ես։ Ֆրիկ, ես չեմ Բալեյանին գցել, անզգուշ շարժման ընթացքում տենց ինքը վայր ընկավ։ Հա, ինքը ընկավ, դու էլ ուզում ես, որ իր անկնելու համար կես բանդ գցեն։ Էլ չեմ ուզում։ Ինչա Բալայանները կամ Էմիլին կամ էլ մեկ ուրիշը ասեն… Ֆրիկ, տեսեք ինչ արդար տղա էր, գնաց իրա արդարությունը իցույց դրեց, այն էլ չես ասի, որ տենց բան չեն մտածի, կասեն ուղակի անուղեղ էր, գնաց իրան գցեց բանդի դռները։ Ֆրիկ, ես իմ վրա չգործած մեղք չեմ վերցնում։ Հաստատ։ Հա, դեմս կանգնած լինեիր,
ճակատդ կպաճի։ Ո՞ր ես մրադ։ Կամ հետևիցը։ Կարող ես գնալ ու բողոքել։ Կարող ես ասել, որ ես քեզ խեղտամա եի անում։ Չմոռանաս, այն երկու ոստիկանների անուններն էլ նշել։ Ես էլ կանգ չեմ առնելու։ Ես էլ։ Դե սկսի։ Սկսի, ես ես պահին երկար եմ սպասել, սկսի։ Բալայան, ինչ ես զգում ինձ նայելով։ Զզվանք։ Իսկ դու լավ նայիր, ուշադիր նայիր աչկերիս մեջ։ Միթե դրանք քեզ ոչինչ չեն հիշեցնում։ Ոչ, ոչ, ծանոթ չեն։ Միթե դու դրանցում ոչինչ չես տեսնում։ Բայց ինչ պետք է տեսնեի, որ չեմ տեսնում։ Մի հատ ուշի էլ ինձ, ասա։ Ինչ ես ինձ արհամարում։ Ինչ ինձ չես սիրում։ Սեր ես ուզում մի մարդուց, ում ոնց կարողանում ես սպառնում ես։ Բոլորը գիտեն, որ սերն ու ատելությունը հարազատ թշնամիներ են։ Դու ինձնից սեր չես ստանա, իսկ ատելությունս վայելում ես։ Իսկ ինչու ոչ սեր։ Չէ՞ որ ես կարող եմ քո անժելը լինել։ Դու անժելը չես։ Իսկ դու ինչ գիտես։ Դսի անժելը մահացել է։ Միգուցե չի մահացել։ Դու չխառաս է անժել, չխառաս։ Դու անժելին էլ չես սիրել։ Դու ընդհանրապես չգիտես սերն ինչ բան է։ Եթե դու իմ մեջ չես տեսնում անժելին, եթե դու չճանաչեցիր նրան իմ մեջ, դու անժելը չես։ Վստահ ես։ Իսկ երբ քո նկարները տեսար տանս մեջ, քո մեջ կասկած չմնաց, որ ես անժելն եմ։ Նույնիսկ խոստովանեցիր, թե ոնց ես ինձ սպանել։ Լսի, դու անժելը չես։ Եթե այսպես չես ճանաչում անժելին, ապա իմ համբույրը միգուցե զարթնացնի քեզ քնից։ Մարդասպան Յուրի Բալայան։ Ինչը քեզ թափեցրեց տանը։ Ինչից հետո հասկացար, որ կյանքիդ ամենամեծ սխալն ես գործում։ Բոլորին միայն ծիծաղացնել կտա իմ վրա։ Շուտ պտի խելոքանայրը։ Ուր ես գնում։ Ուր ասես, ուր տանեմ քեզ, թեթևանաս մոտ այդ Բալայաններից կտարվես, հա։ Ուզում եմ խմել։ Խմելը քեզ մոտ ես վերջերս վատ սովորություն է դարձել։ Ես վախենում եմ քեզ համար տանը լուրջ։ Գնում եք խմելու։ Ես էլ ոնց որ կարիք ունեմ խմելու, հա։ Ուրախացել եմ համել, որ եկել միացել ես նորից մեզ։ Պրոստեն վիդեոկը չկա, թե ինչ անեմ մնգել այն Լիլիկի խելքին։ Երևի իսկականից ամեն մարդ, որ պսակվում է, տենց է լինում, կտրվում անգերներից ու ախպերներից։ Երբ դա գիտակցության գա, ես իմ պայքարը նորից կսկսեմ։ Իսկ մինչ այդ հայրը պետք է պատասխան տա ինձ ու մորս բաժանելու համար, մորս կյանքը խլելու և իմ կյանքը աղավաղելու համար։ Անով ոնց նա ավտոս։ Բարև Փեսա ջան։ Ո՞նց ես։ Ողջ առողջ ճանաչոտ եմ ես։ Լի երկար ու ձիգ տարիներ պետք է ապրեմ։ Պապա ո՞նց։ Այբալը ջահել ջիվան տղա ես, այդ մտամ ինչ ես ապրել, որ հիմա էլ կյանքին հրաժեշտ ես։ Ասում եմ, որ չգայիր, հաստատ չէին եղանա։ Վայ, բա եղավ։ Ես ինձ չէի ների, որ չգայի։ Լավ, քանիս տեղ ես, ասեմ, երևի չես իմացա ինչ է եղել։ Ես ու աղջիկը դելի միասին ենք։ Բան չկա, ժամանակի հարց է։ Գնաս տերց։ Լսի, Փեսա ջան, քո այս մասի հետ ամեն ինչ նորմալ է, շարիկ մարիկները ոչ են թափել։ Սաղել տեղն է։ Բայց սանիկը
Են մեկը կա է, իրամոտ ամեն ինչ խառնվելու, երբ որ ես տես դուս կա։ Դու գիտես, որ հիմա այդ իմ սանիկի հետ, տանոյս մասին ա չէ խոսքը, այ իր հետ հիմա դու շատ ավելի լավ պիտի լինես։ Նա տասա ինչի։ Որ աղջիկատ երբեմն երկրպագուներ։ Դե այն, որ տանոս մինչև հիմա աղջկա սիրում ա, ես դա իր աչքերից էլ եմ տեսնում։ Բայց ես դրա մասին չեմ խոսում, դու ուրիշ բանի համար պիտի տանոյիս հետ լավ լինես։ Ու էդ ինչի։ Բայց հեչ լավ չեղավա, որ չմեռար, գիտես։ Հա, քոպես երկարակյաց եմ։ Չէ, դրան էդպես չեն ասում, ասում են շանը սատկել չկա։ Բայց դու չես ասում է, հետ խիպը դի հետքո բոմշ սանիքի հետ ես լավ ըլնամ, որ, հա։ Դա։ Նազիս ջան։ Բանա, դու գնա երեխեքի մոտ, թե գործ ունես, ես սուրճս կպատրաստեմ, բաբի ջան։ Չէ, Լավոն Մաքսի մոտ է, կարող ես հանգիստ լինել, հա։ Աչի դե մի մամա է մնում, ասա մամա ջան, էլի տնաշնի աղջիկ, բայ լեզու դու կոտելի, որ ասես մամա ջան, երեխին Դավոյի մոտ է, մամա ջան։ Աստիճանաբար կգամ դրան, ուղղակի ինձ համար մի քիչ բարդ է, դե որ մայր չեմ ունեցել։ Հա, ուզում էի մայր ունենալ, աստված տվեց մայր, էլ իմ նման մայր աղջի, մայր չեմ է, ընկերուհի եմ, քուրիկի եմ, ամեն ինչ եմ։ Ուզում էի հարցնել կամ խնդրել կամ թե չէ ուղղակի իմանալ, կարա Դավոն մեզ հետ ապրի։ Այդ դու չպետք է հարցնեիր, կանիշն։ Դա հարցնելու բան է, սա Դավոյի քավորի տունն է, մեկ, սա Դավոյի քրոջ տունն է, երկու։ Մենպես որ Դավոն կարող եմ մնա այստեղ, ինչքան ուզի սիրտը, ինչքան տա։ Շնորհակալություն։ Կտրեմ ազիս ջան, արդյոք է այս շնորհակալություն մամա ջան, էլի տնաշեն, վայ։ Գնամ երեխեքի մոտ տեսնեմ ինչ են անում։ Երեխեքը լավ են, դու լանստի։ Էլի բանա պետք։ Հա ազիս, պետք է, նստի։ Հա։ Հա։ Լսի ազիս, նորություն բան մաչկա։ Նորություն։ Հա։ Չէ, ինչ նորություն պետք ա լինի։ Սովորաբար մարդիկ ինչ նորության են անհամբեր սպասում։ Չի երկուսով ենք էլի, մարդ չկա ասա, հա։ Հա, հասկացա, ուղղակի որ աչքով տվեցիք, ինձ տված մարդ է կա։ Ամաչում ես, բաբի ջան։ Չէ, ինչից պիտի ամաչեմ։ Այնը չեմ հասկանում, ինչ նորություն պիտի լիներ։ Ասում եմ, մեր ժամանակներում կանայք այնքան շուտ էին հղի անում։ Մեկ լսեց իր ամուսնացան, մեկը լսում էր, որ արդեն հղի է, բաբի։ Հա։ Հիմա դու ու միշս մեզ ուրախացնելու առիթ չունեք։ Դե եթե այդ առիթի մասին ա խոսքը, չէ։ Հա։ Ուֆ, աման։ Հիմա այնքան ա բարդացել, այնքան ա բարդացել, ոյ, այդ հղիանալը դարձել ա ընտանեկան խնդիր, տրագեդիա, տրագեդիա։ Բայց մենք նոր ենք ամուսնացել, կհասցնենք դեռ երեխեք ունենանք։ Ասում եմ, բանա, բաբի ջան, մի հատ չտանեմ քեզ, ստուգվես։ Ինչի համար։ Ոչ թե ինչի համար։ Այս ջան, ոչ թե ինչի համար, ես շատ իմանամ, կարող ա ու քան խնդիրներ կան, որ հիմա շատ իմանամ, ուֆ։ Թող Աստված ինձ համբերություն տա։ Լսի, կանչել ես, որ ասես, որ Անժելն է ստեղ։ Իսկի չես վախենում, այդ մտքից, որ ես կարող եմ Անժելը լինել։ Ես այդ մտքից չեմ վախենում, է։
Ես ինձից եմ վախենում։ Ես իմ ցանկությունից եմ վախենում, հասկանում ես։ Իսկ ո՞րն է քո ցանկությունը։ Դասա։ Վախենում ես, որ ես կարող եմ անժելը լինել։ Չէ, իմ ցանկությունը քեզ այստեղ խեղդելն է, բայց ես իմ ձեռքերը չեմ կեղտոտի։ Մի անգամ դու դա արեցիր եւ շատ համարձակ։ Դե կրկնի համարձակ, դե արա։ Ասա թո լավ ուղությունը փոխեն։ Լսի, ես եմ որոշում ինչ անել, ոնց անել, երբ անել եւ ինչի համար։ Լսի, դու խանգարված ես։ Չէ, դու խանգարված չես, ես եմ խանգարված, որ երախոս թողել եմ հիվանդանոցում ու եկել եմ սեղ քեզ հետ հանդիպան։ Լսի, դու ժամանակ չես վատնում, դու եկել ես ճշմարտության ետևից։ Ինչ ճշմարտություն։ Այն, որ ես Անժելն եմ, քո Անժելը։ Դու խելագար ես, դու խելագար ես, դու չես կարող Անժելը լինել։ Իսկ եթե Անժելն եմ, վերակենդանացել եմ ու եկել եմ քեզ ինձ հետ տանելու, հա, ինչ կասես, դխուսա, դխուսա։